Սա է հանճարը Վալվերդեի։ Երբ նրա դիմաց դրված բոլոր պարտականությունները գլխավոր մարզչի կողմից նա կատարում է 100%-անոց ճշգրտությամբ ու դա անում է 90 րոպե։ Ֆեդերիկո Վալվերդեն հոգին ու սիրտն էր բանի Մադրիդի Ռեալի այս խաղում։ Ու Ֆեդերիկո Վալվերդեն միայնակ կարողացավ ոչնչացնել ամբողջ Մանչեսթեր Սիթին։ Համարյա թե շանս չտալով անգլիական թիմին դուրս գալու քառորդ եզրափակիչ։ Ֆեդերիկո Վալվերդեն հանճար չէ, որ խփում է 3 գոլ։ Ես վստահեցնում եմ 10 անգամ նորից խաղա Ֆեդերիկո Վալվերդեն Մանչեսթեր Սիթի դեմ, ինքը 10 հատ գոլ չի խփելու։ Կամ 3 հատ գոլ չի խփելու։ Բայց ես ձեզ վստահեցնում եմ Մանչեսթեր Սիթի դեմ դիր Ֆեդերիկո Վալվերդեին 10 անգամ, տուր այն պարտականությունները, որ ինքը պետք է կատարի խաղադաշտում, ինքը էլիտար ձևով նույնը կանի։ Ու դրա համար է Ֆեդերիկո Վալվերդեն հանճար։ Ինքը այս ամեն ինչը արեց, բոլոր պարտականությունները իդեալական կատարեց ու դրա համար դարձավ խաղի հերոս։ Ու պլյուս դրան 3 հատ է գոլ խփեց։ Ինչ վատա որ։